Բարոբադասարյան, ես կցանկանա իմանալ ինչպես է հիմա ինչ վիճակում է գտնվում Ավել Գրիգորյանը եւ ընդհանուր արդյունք գործը ինչ փուլում է գտնվում, խնդրեմ։ Շատ լավ, սկսեմ վերջից։ Գործը ստեցյան գտնվում է դատանի վարիթում, որպես այդպիսի միստեր տեղի չեն ունենում պայմանավորված Ավել Գրիգորյանի հիվանդություններով ի վիճակի չէ։ Ուղղակի ցանկանում եմ փաստել, որ տևական ժամանակ բուժում ստանալով Հանրապետության լավագույն կլինիկաներում, լավագույն բժիշկների կողմից, վերջիններիս կողմից, վերջին էպիկրիզով արձանագրվեց, որ հիվանդությունների չնայած այդ բուժման ինտենսիվ եղանակներին, հիվանդությունները գրանցել են վատթարացում, բացական դինամիկա, եւ արձանագրվեց, որ այլևս Հայաստանում հնարավոր չէ վերջինիս բուժումը իրականացնել։ Ինչ արեց պաշտպանական կողմը։ Պաշտպանական կողմը բոլոր հիվանդության պատմությունը Գրիգորյանի վերջին ուղարկեց այն հիվանդանոցը Ֆրանսիայի, որտեղ վերջինս ժամանակին բուժում է ստացել եւ վիրահատվել էր, եւ այնտեղ ծանոթանալով այդ հիվանդության պատմությանը եւ էպիկրիզներին, նաեւ պայմանավորված այսօր աշխարհում, նաեւ Ֆրանսիայում տիրող այս համաճարակին կթան, որ անկախ այդ համաճարակից անապախ Գրիգորյանը պետք է տեղափոխվի ֆրանսիական այդ կլինիկան, որտեղ վերջին ժամանակի բուժվել եւ վիրահատվել էր, պայմանավորված նրանով, որ այլևս Հայաստանում հնարավոր չէ վերջինիս բուժել։ Մենք դիմեցինք առողջապահության նախարարին, որպեսզի կկայացնի համապատասխան որոշում։ Ավելին, հյուրության մեջ պաշտպանական կողմը նշեց, որ անվերջության դեպքում կարող են ձևավորել նոր կոնսիլիում, որպեսզի նոր հետևություններ անեն։ Առողջապահության նախարարի կողմից ուղարկվեց պատասխանատվություն, որ քանի որ գործը գտնվում է դատանի վարիթում, դիմենք դատարան։ Ըստ էության փաստը մետերիալը, որ առողջապահության նախարարը իր այդ գործողությունով փաստեց հետևյալը, արձանագրեց, որ ընտրովի առողջապահական գործառույթները վերջինս իրականացնում և հրաժարվեց ըստ էության առողջապահական գործառույթները իրականացնելուց։ Ինչևից է, մենք վերջինիս գրությունը մեր միջնորդությանը կցեցինք և ներկայացրեցինք դատարանին, միջնորդելով դատարանին, որպեսզի միջոցներ ձեռնարկի, որպեսզի առողջապահության նախարարությունը այդ գործառույթները իրականացնի։ Եվ ինչ արեց դատարանը։ Դատարանը փաստեց, ֆիքսեց հետևյալը, որ առողջապահության գործերով դատարանը չի զբաղվում և ըստ էության միջնորդությունը վերջեց։ Ինչ ունենք մենք այսօր։ Մենք ունենք հիվանդ, որին անապախ անհրաժեշտ է տեղափոխվել արտերկիր։ Պետական լիազոր մարմինը իրենց առողջապահության նախարարության զբաղվում է անգործությամբ այս դրվագով, իսկ դատարանը որպես դատական իշխանություն ոչ մի գործառույթ չիրականացրեց։ Եվ նաև տեղեկացնեմ, որ դեկտեմբերի 12-ին կտրուկ վատացավ Ավել Գրիգորյանի ինքնազգացողությունը, և այդ պահից սկսած, ես երեկ նաև հայտարարություն տարածեցի, որ այդ պահից սկսած ողջ պատասխանատվությունը ընկնում է Հայաստանի Հանրապետության վրա։ Գիտեք, եթե երկրում երկրի սահմանադրությունը փաստում է, որ Հայաստանը սոցիալական պետություն է, և նման դաժան վերաբերմունք իրականացնել իր քաղաքացիությունը կատարում, դա ուղղակի անթույլատրելի է։ Ավելին, ցանկանում եմ փաստել, որ անգամ գերիների նկատմամբ վերաբերմունք չի եղել։ Նայեք, կրկնում եմ ես միգուցե, այս համաճարակի պայմաններում, երբ Ֆրանսիա պետությունը փակել է իր սահմանները պայմանավորված համաճարակով, բավական էր, որպեսզի այդ կլինիկան ծանոթանար Գրիգորյանի վերջին այդ էպիկրիզներին հիվանդության, և անմիջապես արձագանքեց, ասեց, կապ չունի համաճարակ, ոչ հիվան կապ չունի, անապախ տեղափոխեք, որտեղ նրա կյանքին իրական վտանգ է սպառնում։ Պարոն Բադասյան, հիմա ինչ բուժում է ստանում, չեմ ցանկանում իհարկե որպեսի մանրամասնեք հաշվի առնելով, որ դա անձնական գաղտնիք է, գուցե այսպես վարակեք, այդուհանդերձ առաջին անհրաժեշտությունն ինչ է, որ Հայաստանում չեն կարողանում այդ բուժողությունը ցուցաբերել և անպայման նրան պետք է արտերկիր տեղափոխել։ Ըստ էպիկրիզի երբ փաստվեց հիվանդությունների վատթարացում, ավելացում և բացական դինամիկան, բժիշկ մասնագետները փաստեցին, որ նման շատ համալիր հիվանդությունների բուժման հետ կապված Հայաստանում բացակայում են տվյալ դեղամիջոցները և տվյալ սարքավորումները։ Ավելին, դա փաստվեց նաև արտերկրի կլինիկայի կողմից, երբ ծանոթացավ նրա էպիկրիզին, անմիջապես արձագանքեց, որպեսզի անապախ Գրիգորյանը տեղափոխվի արտերկիր։ Ինչ վերաբերում է ինչ բուժում է ստանում, ասեմ, որ 24 ժամվա ռեժիմով գտնում է բժիշկների հսկողության տակ, սարքավորումները միացած են 24 ժամվա ռեժիմով նրա վրա, այդ
վերա կենտանացման բաժանմունքի անպատասխան սարքավորումները, բուժում որպես այդպիսին ստանում է, որպես ընդամենը կոնսերվացվի հիվանդությունները, բայց այդ բուժումը, ոչ թե բուժումը, ընդամենը փորձում են հնարավորինս պայլեն վիճակը, որը ունի, բայց ցույց տվեց ժամանակը, որ ժամանակի ընթացքում այդ հիվանդությունները ավելի են վատարան։ Կորոնավիրուսով պայմանավորված արդեն այս ժամանակատվածում կարծում եմ վատարացում չի գրանցվել, ինչ վիճակում, այսինքն անհրաժեշտ է պահպանման միջոցները։ Եթե նկատի ունենք այդ ռիսկային համաճարակը, գտնվում է բացառապես նկսացված վիճակում, բացառապես շփվում է միայն խնամակալների հետ, ասնեմ, որ առանց խնամակալների հնարավոր չէ տեղաշարժվել եւ այլ հետ կապված, եւ շփվում է բացառապես մերձավորների նեղ շրջանակի հետ, նաև վաստաբանների հետ, հիմնականում հեռաձայնելով, հեռախոսային կամ այլ կապի միջոցով։ Ինչ եք դուք պատրաստվում անել։ Մենք այդ մեր կարծիքով անօրինական գործողությունը պետական լիազոր մարմնի և դատական իշխանության կողմից բարձրաձայնել ենք արդեն մարդ իրավունքի Եվրոպական դատարանին, այնքանով որքանով Մամեր Գրիգորյանի գործը ընդդեմ Հայաստանի Հանրապետության, ինչպես գիտեք, գտնվում է միևի տիրույթում, այս անօրինականության հետ կապված ևս բարձրաձայնել ենք, ու կարծում եմ արձագանքները օրենքով ստանված կարգով ժամանակի ընթացքում մենք կունենանք ենք։ Նաև պայքարելու ենք այս ընթացքում օրենքով ստանված կարգով չարգելված եղանակով, որպեսզի խախտված իրավունքը անձի համապատասխան բուժում ստանալու վերականգնենք և մեկ ժամ շուտ վերջինս տեղափոխվի արտերկրի։ Գիտեք, վաղը հնարավոր է ուրիշ մեր ձեռքին ունենան, բայց արդեն ուշ լինի, և անգամ այդ հիվանդանոցը տեսնելով վերջին, ասենք, հետազոտությունների արդյունքները, ցանկություն չունենա արդեն իր հիվանդին ընդունելու և բուժում անցկացնելու։ Համաճարակը կորոնավիրուսը այս պանդեմիան, որ աշխարհն է պատել, Հայաստանը բնականաբար անմասն չմնաց, և եթե դուք գնահատեք կառավարության ձեռնարկած քայլերը և այս ժամանակատվածում հայտարարված արտակարգ դրությունը երկրում, ինչպեսի գնահատական կտաք։ Գիտեք, ճիշտ նկատեցիք, համաճարակը աշխարհի մասշտաբով է, և այնքանով, որքանով տիրապետում եմ մամուլից, համացանցից, սոցիալական ցանցերից, թե այլ երկրների միջգործողությունն են իրականացնում, և Հայաստանում կառավարությունը ինչ ծրագրեր իրականացնում, ես կարծում եմ, որ կառավարությունը իր եղած միջոցներով, միգուցե իմ սուբյեկտիվ կարծիքն է, բայց դրան ես համոզված եմ, եղած միջոցներով անում է անմարինը։ Դա է վկայում, որ այսօր մենք վրանային հիվանդանոցներ չունենք, մի բան, որ Եվրոպայի սրտում որոշ բժշկական կենտրոններ ստիպված էին վրանային այդ փոքր քաղաքներ, ասենք, պատրաստել հիվանդների համար, ըստ էության գնահատում եմ բավարար, բայց միևնույն ժամանակ նաև լիահույս եմ, որ դրան զուգահեռ նաև տնտեսական քաղաքականություն, իմ սուբյեկտիվ կարծիքով ես կարծում եմ, որ դա բավարար չէ, առավել ևս, երբ դա վերաբերում է փիրախային կոնտինգենտին, մասնավորապես այն ընտանիքներին, քաղաքացիներին, որոնց սոցիալական վիճակը մեղմ ասած դարձ չէ։ Այդ հարցության վրա ես կարծում եմ կառավարությունը ավելի շատ իր պետք է լինի, ինչի՞ չէ նաև ներգրավելով Հայաստանում գործող քաղաքացիների և գործատուներին որոշակի հարթության վրա նաև ակնկալելով վերջիններիս օգնությունը։ Տեսեք, պարոն Բաղդասարյան, կառավարությունը աջակցության ծրագրեր է մշակում մի քանի կետերից բաղկացած, այսօր օրինակ երթուղայինների և ավտոբուսների վարորդները բողոքի ակցիա էին անում, նշելով, եթե դուք մեզ ասում եք, մենք չաշխատենք, երթուղայինը և ավտոբուսները չեն աշխատելու, մենք ինչպես մեր տունը պահենք, եթե այդ սոցիալական աջակցության և ոչ մի կետին չենք համապատասխանում։ Այս դեպքում կառավարության այդ սոցիալական աջակցությունը և քայլերը արդյոք բավարար են։ Կարծում եմ ոչ, քիչ առաջ ես փաստեցի, որ որոշակի խավ կա, որի նկատմամբ կառավարությունը պետք է լինի բավական ուշադիր։ Ընդհանրապես կառավարությունը իր բոլոր քաղաքացի նկատմամբ պետք է լինի բավական զգույշ և ուշադիր, առավել ևս այն կոնտինգենտի նկատմամբ, ովքեր հանապազորդ հացի խնդիր այսօր ունեն, և արտակարգ իրավիճակներում իր պետությունը պայման է դնում մասնավորապես որոշակի գործողություններ չանելու, չաշխատելու, գումար չվաստակելու, դրա պատասխանատուն կառավարությունն է, և կառավարությունը ուղղակի ունի պոզիտիվ պարտավորություն գոնե մինիմալ խնդիրները
գործել հետ կապված։ Ես եւս հետեւում եմ կառավարության որոշակի այդ ծրագրերին, օրինակ վերջերս օրեր առաջ հայտարարեցին, որ այն անձով, որ փետրվար ամսին ինչ 3000 ինչեր 10,000 դրամի գազ չի սպառել, նրա համար պետությունը փոխհատուցում է։ Ես երկար փորձեցի հասկանալ փետրվար ամսին, որ քաղաքացին լավագույն ցանկության դեպքում կարող է սպառել ինչեր 10,000 դրամի գազ, այն դեպքում, երբ միայն ջերմությունը, տաքջի մասին էլ չեմ խոսում, միանշանակ կարծում եմ իշխանել տնային պայմանները փոքր մակերես կլիմեքսենակ, կարծում եմ կարող են գերազանցել։ Դրանք հարցեր են, որ կարծում եմ կառավարությունը նման դեպքում ոչ թե պետք է մի ականջալու լինի միայն տնտեսագիտական, ֆինանսական որոշակի հաշվարկների, այլ նաև պետք է գերակա համարի, որ Հայաստանը սոցիալական երկիր է և քաղաքացուն այս առավել ևս այս արտակարգ իրավիճակներում հնարավորինս շատ պետք է այդ փոխհատուցումը դրամային կամ ապրանքի տեսքով լինի։ Շատ լավ, եւ կորոնավիրուսով պայմանավորված միջազգային կառույցները կոչով հորդորով էին հանդես եկել դիմելով պետություններին, որպեսզի կալանավայրերը բեռնաթափեն։ Դուք բնականաբար աշխատել եք բազում կալանավորների հետ, շատ լավ պատկերացնում եք, թե քրեակատարողական հիմնարկներում ինչպես է այդ սոցիալական հեռավորության հարցը դրված եւ առհասարակ Հայաստանում որոշակի չափով փորձում են գնալ այդուհանդերձ, որքանով է անհրաժեշտ եւ շտապ նմանատիպ որոշման գնալը ձեր կարծիքով։ Նախ ցանկանում եմ փաստել, որ պաշտպան փաստաբանները, այդ թվում նաև ես, բազմիցս ենք բարձրաձայնել, որ այսօր խափանման միջոց կալանավորումները շատ հաճախ, մինչև պայմանավորված այս համաճարակով, շատ հաճախ մեր կարծիքով անօրինական են, ավելին չի կիրառվում գրավի ինստիտուտ այնպես, ինչպես որ պետք է կիրառվի, և առավել ևս այժմ պայմանավորված այս համաճարակով ուղղակի այստեղ ևս կարծում ունի պետությունը պոզիտիվ պարտավորություն մեկ ժամ շուտ քննարկելու և թիրախային այն կոնտինգենտը, մասնավորապես տարիքային հետ կապված, մասնավորապես կատարված վերջիններից մեղսագրվող արարքների հետ կապված, պետք է մեկ ժամ շուտ խափանում կալանավորումը փոխի, ինչու՞ չէ նաև որոշ դեպքերում նաև կիրառի գրավի ինստիտուտը։ Դա կալանավորների հետ կապված, իսկ դատապարտվածների հետ կապված ևս պայմանավորված համաճարակով իմ կարծիքով պես իրավապաշտպանի պետությունը մեկ ժամ շուտ պետք է կիրառի համաներում։ Իհարկե համաներում դա չի նշանակում, որ բոլորին պարտավորություն ունենալու բաստովի, այստեղ պետք է ուշադրի լինեն պետական լիազոր մարմինները, վերջինս ներկայացիչները, որպեսզի այն կոնտինգենտը դուրս գա, որը որ այս համաճարակի իրավիճակներում այո կարող է դուրս գալ, բայց կարծում եմ անգամ այս համաճարակի պայմաններում անգամ ուշացած է արդեն այդ համաներում կիրառել է, բայց տվյալ դեպքում ավելի լավ է ուշ քանստե ուշացած սկզբունքով գործի և շատ արագ օպերատիվներ կարծում եմ պետք է արձագանքի։ Եվ պետական լիազոր մարմինը բարձրաձայն են, ասում են կալանավայրում ամեն ինչ նորմալ, ամեն ինչ նորմալ է, դա զուտ վերացական է և ոչ մեկ չի կարող տալ երաշխիք, որ կալանավայրում չի բռնվի այդ համաճարակը։ Եվ պետք է նաև հասկանանք, որ կալանավորը դատապարտյալը ևս մարդ, նրանք մեր եղբայրներ և քույրերն են, և բաղկացիչ մասն են կազմում մեր երկրի որպես քաղաքացիների, և կարծում եմ այս համաճարակի պայմաններում ինչքան էլ որ պետական լիազոր մարմինները հայտարարում են ամեն ինչ նորմալ է, կարծում եմ անմարդկային պայմանները ակնհայտ են այսօր կալանավայրերում պայմանավորված համաճարակի հետ։ Այստեղ պետք չի անել հետևյալ հետևությունը, որ կալանավայրի աշխատողները, ԿԿ-ների աշխատողները լավ չեն աշխատում կամ թերանում են իրենց մասնագիտական պարտավորության մեջ, կարծում եմ ոչ, առավել քան ուշադրելի զգոն են, ուղղակի եղած տեխնիկական պայմանները այնքան քիչ էր խոցել են, որ բխող հետևանքները կարող են բավականին բացաբար անդրադառնալ։ Սա ես նաև դիտում եմ պետական անվտանգության հետ կապված լուրջ խնդիր, և կարծում եմ պետությունը մի պոզիտիվ պարտավորություն մեկ ժամ շուտ կիրառելու համաներում։
Պարոն Բաղդասար, տեսեք, Հայաստանում հեղափոխությունից կամ իշխանափոխությունից հետո ինչպես կուզեք այն անվանեք, աղմուկահարույց դատական գործերի պակաս կարծես թե չեղավ։ Մանվել Գրիգորյանի գործը, Ռոբերտ Քոչարյանի գործը, այնտեղ եւս մի քանի գործեր։ Այսօր Մանվել Գրիգորյանը ձեր բազում ջանքերի շնորհիվ, այսպես եթե կարող ենք ասել, գոնե բժշկական կենտրոնում է գտնվում եւ ստանում է իր բուժումը։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը շարունակում է կալանքի տակ մնալ, անգամ ինքը բուժում էր ստանում, նրան տեղափոխեցին նորից մեկ Սարան։ Այս մասով ինչ կարող եք ասել, հաշվի առնելով, որ նաև հենց Ռոբերտ Քոչյանը եւս գտնվում է թիրախային խմբում, թե տարիքային առումով եւ թե առողջական հարցերով։ Գիտեք, ես կասեմ հետեւյալը, որ մարդը դա բարձրագույն արժեք է։ Եվ այստեղ ոչ Քոչյանի խնդիրն է, ոչ էլ այլ անձի խնդիրը, եւ տվյալ դեպքում անձին կարող են այսօր դատապարտել, վաղը սրբացնել, հաջորդ օրը հուշարձաններ կամ նստել։ Մենք դրա վառ ապացույցը մենք ունենք, օրինակներ չբերեմ։ Տվյալ դեպքում պետությունը պետք է պարտադիր պայման դիտի հետևյալ հանգամանքը։ Մարդը անկախ իր չինից, կարգավիճակից, ֆինանսական կարողություններից եւ այլն, մարդը պետք է լինի բարձրագույն արժեք եւ տվյալ դեպքում ընդրովի արդարադատություն իրականացնելը Հայաստանում որպես սոցիալական պետություն առավել ևս հեղափոխությունից հետո ուղղակի պետք է բացառել։ Եվ տվյալ դեպքում, եթե տվեցիք պարոն Քոչարյանին, եթե պարոն Քոչարյան ունի խնդիր առողջության հետ կապված, պետությունը պոզիտիվ պարտավորություն դա ապահովելու։ Եթե խափանման հիմքեր կա, խափանման հիմք կանոնավորումը բացակայում եք, անկախ նրանից թե ով է տվել անձնավորությունը, պետությունը պետք է տայ օբյեկտիվ գնահատականը։ Հակառակ պարագայում դա լինելու է բումերանգ, հակառակ պարագայում երկիրը երբեք երկիր չի կարող դառնալ։ Նայենք մեր շուրջը, տեսնենք Եվրոպան, Ամերիկան, երկրներ, որոնց դատական իշխանությունը եւ իրավունքը ինչ բարձր հարթության վրա է գտնում, եւ տեսեք, որ իրենք խոստովանում են, որ իրենք անսխալական չեն։ Բազմաթիվ գործերով կայացնում են դատական ակտեր, այնուհետև տարիներ անց որոշ ժամանակ անց վերջինս ներողությունը խնդրում եմ ասում, որ իրեն դատական սխալ են ցույց տվել։ Ցավոք Հայաստանում ցույց չեք տա մեկ գործ, որտեղ պետական լիազորում արին կամ դատական իշխանություն եւ այլն ասեն, որ իրենց գործողությունները եղել են ոչ իրավաչափ։ Եվ ապրել անսխալականի բարդությամբ դա կարծում եմ հարիք չէ այն երկրին, որը հայտարարել է, որ ինքը այլ հեղափոխություն եւ մարդը բարձրագույն արժեք է։ Ես կարծում եմ, որ դրանք հարցեր են, խնդիրներ են եւ յուրաքանչյուր պետական լիազորի մարմին, պետական լիազորի մարմինի բուգի գլխի նստած անձնավորությունը, իմ այսպես ասած բարձր դուրը, իրենք պետք է այդ հարցերին առավել ուշադիր լինեն։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։